I love Armenia. Ciao. Երևանի գինու օրերը դարձել են ընտանիքի, ընկերների ու գործընկերների հետ ժամանցի լավագույն վայրը։ Մայրաքաղաքի սրտում տոնական երուզերը իր շուրջն է համախմբել նաև գուրմաններին, որոնք գինին չեն պատկերացնում առանց համեղ ուտեստների։ Նրանց սպասելիքները արդարացնողներից մեկը Արեգակ փուր սրճարանն է։ Հոկաչա հացից մինչև պանրով կրուասան են առաջարկում գինու հետ։ Իսկ այցելուները, երբ իմանում են Արեգակի ստեղծման պատմությունը, կրկնակի հաճույք Կովեն համտեսում դրանք։ Միտքը առաջացել է Էմիլի Արեգակ բազմակի հաշմանդամություն ունեցող երեխաների ցերեկային խնամքի կենտրոնից։ Դա իրենք ինչ էին անել 18 տարեկանից հետո, քանի որ մեր մոտ լիքը երեխաներ կային, որ տարբեր տեսակի աշխատանքներ էին սիրում, խոհարարություն կամ ձեռքի աշխատանք։ Ու այդպես միտք առաջացավ, որ ունենանք բեյքրի, որտեղ 18 լրանանց հետո իրենցից ոմանք փորձեն աշխատել մեր մոտ։ Արեգակ բեյքրին հիմնվել է Գյումրիում 5 տարի առաջ, այստեղ աշխատում են հաշմանդամություն ունեցող երիտասարդներ և հաշմանդամություն ունեցող երեխաների ծնողներ։ Մենյուում եվրոպական հացաբուլկեղենն է, արդեն սրճարանում պատվերները մատուցում են նույնպես կենտրոնի սաները։ Երկրորդ անգամ են մասնակցում գինու օրերին, նախորդ անգամից նրանց շատերն են հիշում և մոտենում են տաղավարին գնելու սիրով ու հոգատարությամբ պատրաստված ուտելիքները։ Բեյքրին բացված օրվանից Ակբաբանկի հետ է աշխատում, ու չնայած որ Էմիլի Արեգակ կենտրոնը դերևս իր բացված օրվանից 10 տարուց ավել և նույնպես համագործակցում է Ակբայի հետ, հիանալի համագործակցություն է։ It's great. I really love it. It's like always. Ամեն ինչ ընտիր է, լավ գինի, լավ ուտելիքներ, բա եղանակն ինչ լավ է։ Հայկական գինի շատ համով է։ Պաշտելի է փառատոնը, մենք ոչ միայն գինի ենք փորձում, այլև բարեհամբույր մարդկանց ենք վայելում, այստեղի բույրը, մթնոլորտը, ժպիտները, հիանալի է։ Մինչև հունիսի 5-ը գինեսերները կարող են վայելել գինու օրերը բաց երկնքի տակ։ Գլխավոր հովանավորը Ակբաբանկն է, վիզա միջազգային վճարային համակարգի հետ միասին։ Բանկը հատուկ պայմաններ է ստեղծել հաճախորդների համար։ Ակբա Digital հավելվածի միջոցով տոմսակներ և գինի համտեսելու փաթեթ ձեռք բերելու դեպքում 20% զեղչ է տրամադրվում մասնակիցներին։ Գինու օրեր միջոցառումը ստեղծել է բոլոր պայմանները, որ գինի խմելը իսկական արվեստ դառնա, տարածքով փոքր, բայց գինու մեծ ավանդույթներով Հայաստանում։